Կերամամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամա Մարացի։ Բարդե կարող ես նախագծի օրագիրն է Շանթի եթերում աղվերանի փուլ առաջին օր հիփ հոփ հե Hit him with a little ghetto gospel Those who wish to follow me My ghetto gospel I welcome with my hands Փորձում եմ ամեջ ցուստամ եւ չեմ նկատում։ Ուղղակի հնարավորա չեն ուզում նկատեմ։ Ես դա չեմ հասկանում։ Ես չգիտեմ արդեն իմ աստկային դուրս գալու նորից բեմ թե չէ։ Բարում ես հենց ունեն իմիջալով։ Վախունիմ, շատ լարվածիմ։ People love it. Եվ դու մի անշանակ իհարկե անցնում ես հաջորդ փուլ։ Cause any day to push the button and all good men like Malcolm X and Bobby Hutton's up for nothing. Don't you go somewhere so cool, somewhere like me, but can I call you? When you have your eyes, see it clearly. There's no need for you to fear me. Դեմքդ չի աշխատում ընդհանրապես։ Հաջորդը ես եմ բարելում, դա կարելի է լավ։ Լավ, Զոյկա պարում եմ։ Նմանապես։ Ծաղիկս կցեցի, պետքա ծաղիկով պարենք, դեր կցեցի չգիտեմ ուրա։ Մամոտ ես վերջ ես անում, ծաղիկը դուն չէ։ Բա վերջում տվես, ճահտեց ինչ կար։ Կար մարդիկ, որոնք նախագծի ընթացքում գալիս են հիփ-հոփը իրենց ոճը չի լինում ու գալիս են միանգամից ինչ-որ ուզում են ստանալ, աշխատում են, բայց վերջնականը նաև որ դրան ժամանակ է պետք, ոչ թե 10 օր, 15 օր, մի ամիս, տարիներ, որպեսզի դու հասկանաս ասելիքդ շարժու ձևով, ինչքան ես դու այդ երաժշտության մեջ, ինչքան ես դու այդ էներգետիկ դաշտին համապատասխան, ինչքան է մկանային ինֆորմացիատ պատրաստ, որտեղ 10-15 օրում չես կարող հասցնել ու 10 լավագույնը ինչքան որ դու կարող ես։ Hip-hop portion of our party, candidate, dance for your life in Zamanat. Եթե հիշում եք, ես Անին եմ, Նիկոյան, արդեն 23 տարեկան, պետք է որ հիշեք ինձ բայր թե կարող ես երկրորդ նախագծից, որտեղ հայտնվել էի 26 մասնակիցների շարքում, այսօր մասնակցում եմ արդեն բայր թե կարող ես 3 նախագծին։ That settle down that you found a girl and you're married now
that your dreams came true. Guess she gave you things I didn't give to you. Ոչինչ չի փոխվել, կարելի ասել, նույն մասնագիտության տերն եմ, պարուհի եւ դերասանուհի, աշխատում եմ թատրոնում որպես դերասանուհի, նաեւ դասավանդում եմ եւ կարելի ասել, որ հենց իմ աշխատակազմը թե թատրոնում եւ թե Պարի բնակավարում, թե աշակերտներս ինձ կարծես դրտեցին երկրորդ անգամ մասնակցելուն, չնայած որ անկեղծ ասեմ, այնքան էլ չէի ուզում մասնակցել, որովհետև կարծում էի, որ իմ ժամանակն արդեն անցել է նախորդում, եթե չհայտնվեցի, ուրեմն այդպես էր պետք։ Եթե մասնակցում էի պարզ թե կարող ես երկրորդ նախագծին, այդ ժամանակ գիտեք ապրումները մի տեսակ այլ էին, որովհետև նոր էր այդ ամեն ինչի ինձ համար ու փուլ առ փուլ այդ անցնելը ամեն անգամ ինչ-որ մի ծանրաբեռնվածություն կարծես ընկնում էր քո վրայից եւ ես հասկացա, որ ինչ-որտեղ դա ոչ միայն պարային ինչ-որ մրցույթ է, այլ նաեւ հոգեբանական որոշակի բարդություններից ազատվելու ճանապարհ, որը որ կարծում եմ անցանք երկուսով, ես եւ Արտուրը միասին, եթե հիշում եք, նա 20-ակում էր, ես չանցան անցավ եւ ուրախ եմ դրա համար, որ երկուսից մեկը գոնե առաջ խաղացում ունեցավ եւ կարծում եմ, որ այն ցանկությունը, որը որ կարի մեջ անցնելու, անցավ նրան եւ ավելի, այսպես ասեմ, արտահայտվեց նրանում։ Հիմա չգիտեմ իհարկե ինչքանով կստացվի այս անգամ իմ մասնակցությունը, ինչքանով կհաջողվի, ամեն դեպքում ես կարծում եմ, որ իզուր չեմ եկել եւ ավելորդ չեմ այս նախագծի համար։ Ladies and gentlemen, ladies and gentlemen, it's show time. Hey, I got no satisfaction. No satisfaction, it's satisfaction, no satisfaction. Hey, I ain't got no satisfaction. I ain't got no satisfaction. So I keep on dancing. Let me see those hands. Let me see those hands. Let me see those hands. Let me see them. Come on. Let me see those hands. Let me see those hands. Let me see those hands. Let me see them. Come on. Let me see those hands. Let me see those hands. Let me see those hands. Let me see them. Come on. Let me see those hands. Let me see those hands. Let me see those hands. Let me see them. Come on. Mama say, mama say, mama pusa. Mama say, mama say, mama pusa. Mama say, mama say, mama pusa. Ասել, որ ոչ թե կենտրոնացած եմ հաղթանակի վրա, այլ եկել եմ հաճույք ստանալու, պարելուց, որովհետև չեմ ուզում ճառել հիմա, չեմ ուզում շատ խորը փիլիսոփայական արտահայտություններ անել պարի եւ այլնի մասին, ընդհանրապես կարող եմ ասել, որ եկել եմ պարելու եւ հաճույք ստանալու իմ արածից, հուսով եմ եւ կկարողանամ դա ինձ պատճառել եւ որ ամենակարևորն է կկարողանամ դա տալ նաև հանդիսատեսին եւ հեռուստադիտողին։ Հուսանք ամեն ինչ լավ կլինի, չգիտեմ։